Եթե ծորակը բացվում է չափից մի քիչ ավել, ապա դասարանները լցվում են ծխով։ Վարարանների աշխատանքին հետևում է դպրոցի ողջ ղեկավարությունը։ Վախենում են հրդեհներից եւ ծխից, որից անցյալ ձմեռ մի քանի աշակերտ թունավորվել են։ Մի անգամ երրորդ դասարանում ծուխ էր եղել միջանցքում։ Մեզ միջանցքում չէին թողում մտնենք, որտեվ որ մտնենք խեղտվենք։ Ես ինձ շատ վատ զգացի եւ ինձի տարան, մենք այստեղ պոլիկլինիկա ունենք, իմ փորը շատ էր ցավում եւ ինձի սրտի պատճառով ուղարկեցին տուն։ Դպրոցը վերանորոգված չէ եւ դասարաններում անհնար է ջերմություն պահել։ Պատուհանները հիմնականում փակում են պոլիէթիլենային թաղանթով, որի պատճառով լուսավորությունը դասարաններում թուլանում է։ Բայց աշակերտները համակերպվել են դրա հետ եւ չեն բողոքում։ Չէ՞ որ շատ են ուզում ապագայի հանդեպ հույս ներշնչող կրթություն ստանալ։ Այսօր մեր դասանում ծուխեր եւ իմ ընկերներս իրենք շատ վատ էին զգում իրենց։ Այսօր որ ծուխ եղավ, իմ գլուխս պտտվում էր։ Գնացի դուրս եւ մի քիչ մնացի, օդափոխվեցի եւ հիմա ինձ շատ լավ եմ զգում եւ սկսում եմ իմ դասը։